Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հրընկալել ենք արևելագետ Արտյոմ Տոնոյանի, շնորհակալություն պարոն Տոնոյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերն։ Պարոն Տոնոյան, ինչպես միշտ տարածաշրջանում գնալով իրավիճակը թեժանում է, սակայն մեզ համար առավել կարևոր է, թե ինչ իրավիճակ է մեր սահմաններին, հա։ Վերջերս Ալիևը հարցազրույցով հանդես եկավ եւ բավական մեզ համար վտանգավոր հայտարարություններով հանդես եկավ։ Դրան արձագանք Հայաստանից կարծես թե ամենաբարձր մակարդակով չեղավ։ Ինչով սա կբացատրեք եւ հիմնականում ինչ վտանգներ եք տեսնում Ալիևի հայտարարության մեջ։ Անտանուր առմամբ ադրբեջանական կողմի որտեղ գրած քաղաքականությունը հետ պատերազմյան շրջանում չի փոխվում եւ ինքը ըստ էության որպես երկրի ղեկավար շարունակում է մնալ այն քաղաքական գծի մեջ, որը ընտրել է, իրենք սա անվանում են հարցակողական դիվանագիտություն, այսինքն հարակից խնդիրներով թույլ չտալ, որպեսզի օրակարգը, միջազգային քաղաքական օրակարգը, արցախյան հիմնախնդիրը մասնավորապես քննարկման առարկա դառնա, ստատուսի կամ կարգավիճակի խնդիրը, կարծում եմ այս լարվածությունը եւ հայտարարությունները, որոնք պարբերաբար, որոնց ականատեսնենք մենք պարբերաբար հետ պատերազմյան այս ամբողջ շրջանում, պետք է բացատրել հենց այդ քաղաքականությամբ։ Սա իրենք նորից կրկնեմ անվանում են հարցակողական դիվանագիտություն, այսինքն թույլ չտալ հակառակ կողմին իրենց եզրաբանությամբ թշնամուն, որպեսզի կարողանա առաջ քաշել կամ իրացնել սեփական օրակարգը պատերազմից հետո, նաև որոշ առումով բարոյահոգեբանական ընտանուր վիճակի վրա ազդելու համար է այս ամենը իրականացվում։ Եվ հայտարարությունների մակարդակով եւ առաջնագծում առաջնագիծ չանվանենք, կներեք, հայ-ադրբեջանական սահմաններին տեղի ունեցող այդ սադրանքներով ադրբեջանական կողմի Ադրբեջանի կողմից իրականացվող այս ամբողջը որպես փաթեթ պետք է դիտարկել այդ քաղաքականության ծիրում։ Ամեն դեպքում սահմանին տեղ ունեցող այս վերջին շրջանի լարվածությունը արդյոք պետք է դիտարկել զուտ նրա համար, որ իրենք պատրաստվում են շարունակել, այսպես ասած, թեժ պահել իրավիճակը, թե իրականում կա նվաճողական, այսպես ասած, ռազմավարություն իրենց կողմից։ Իրենց կողմից կար ռազմավարություն ստանալ հնարավոր ամեն բան, ստանալ առավելագույնը եւ գործում են բնականաբար այդ քաղաքականությանը հետեւելով դրված նպատակը ստանալն է հնարավոր ամեն բան, ստանալ առավելագույնը այն իրավիճակում, այն իրավիճակից, որում հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը 44-օրյա պատերազմից հետո։ Այս առումով կարծում եմ իրենց համար, եթե անգամ նպաստավոր չի որոշակիորեն միջազգային իրադարձությունը, այս առումով չեն կարող համեմատել օրինակ 44-օրյա պատերազմի շրջանի հետ, օրինակ հիմա կա լարվածություն Ադրբեջան-Ռուսաստան հարաբերություններում, կա լարվածություն Ադրբեջան-Իրան հարաբերություններում, օրինակ նույնը չէ իրավիճակ անգամ Թուրքիայի հետ հարաբերությունների առումով, բազմաթիվ են քաղաքական գործիչները, որոնք զարմանք են հայտնում թուրքական պասիվության հետ, ապա եթե մի կողմ թողնենք այս միջազգային իրավիճակը, որը կրկնեմ համեմատելի չէ, ապա Հայաստանի ներքաղաքական իրավիճակը եւ ընդհանուր Հայաստանում տիրող իրավիճակը, հանրային համերաշխության բացակայությունը բավական նպաստավոր հող է ստեղծում այդ քաղաքականությունը իրականացնելու, այդ քաղաքականությունը իրացնելու առումով մեր թշնամիների համար։ Իսկ որքանով մենք կարող ենք հույսեր կապել Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունների լարվածության եւ օրինակ ասենք Թուրքիայում հրդեհների հետ կապված։ Ուղիղ կապ, ճիշտ ասած, Թուրքիայի հրդեհների հետ ես չեմ տեսնում բնական աղետ է ամենտեղ։ Դե այն հույսով, որ Թուրքիան հիմա ավելի վատ վիճակում է հայտնվելու եւ չի կարողանալու սապարել Ադրբեջանին, հա, այսպիսի տեսանյութեր են շրջանառվում։ Տեսեք, դիտարկել այդ համատեքստում իմ կարծիքով ճիշտ չէ այս խնդիրը, որովհետեւ այո, այն ամենայնիվ գուցե ունենա ինչ-որ տնտեսական խնդիրներ, ինքը Թուրքիայի Հանրապետությունը պայմանավորված նրանով, որ ավելի քիչ զբոսաշրջիկներ գուցե այցելեն այս ամիսներին Թուրքիա, հրդեհները, չգիտեմ, հեղեղներ եւ այլն,
Բայց պետք է այստեղ շատ հստակ հասկանալ, որ եթե խնդիրը տնտեսական է Թուրքիայի համար, ապա Ադրբեջանի ենթադրվող աջակցությունը եւ անցյալում տեղի ունեցած աջակցությունը չպետք է դիտարկել տնտեսական եւ ֆինանսական մակարդակներում, այլ դա եղել է օրինակ ադրբեջանական հանրապետության քաղաքական վերնախավի գնահատմամբ քաղաքական եւ բարոյական, իսկ որոշ առումով նաեւ ռազմական խորհրդատվության եւ պատերազմի կամ ռազմական գործողությունների կառավարման մակարդակում. Այս առումով չեմ կարծում, որ եթե X իրավիճակում կարիք լինի նմանատիպ աջակցության, Թուրքիան չտրամադրի այդ աջակցությունը, հետեւաբար այստեղ կարծում եմ ճիշտ կլինի տարանջատել այդ հարդեների եւ բնական աղետների խնդիրը, որը Թուրքիայի համար Թուրքիայի կործանումը ամեն դեպքում ազդարարել դեռ վաղ է։ Երևի էլի ինձ թվում է դա պետք է թողնել Թուրքիային զբաղվելու իր խնդիրներով եւ մենք պետք է կենտրոնանանք մեր սեփական խնդիրների վրա, կարողանանք տարանջատել կարևորը անկարևորից, չխճճվելու եւ իրավիճակը ճիշտ գնահատելու համար։ Իսկ ռուս-ադրբեջանական հարաբերությունների լարվածությունը որքանով կարող է մեզ համար դրական հող, այսպես ասած, նախապատրաստել, չգիտեմ, սահմանային իրավիճակի հետ կապված, Արցախի հարցի հետ կապված։ Այստեղ կարելի է իհարկե արդեն ուղիղ կապ տեսնել, որովհետեւ ռուս-ադրբեջանական այս լարվածությունը մասամբ պայմանավորված է նաև հարավային Կովկասում կամ այսր Կովկասում տիրող ընտանուր իրավիճակով եւ մասնավորապես նաեւ Արցախյան հիմնախնդրով, եւ կարծում եմ, որ ուղերձները, որոնք հղվում են ադրբեջանական կողմից դեպի Ռուսաստան, շատ հստակ են ցույց տալիս, որ այդ լարվածության հիմքում հենց Արցախյան հակամարտությունն է, Արցախյան հիմնախնդիրն է ուղերձներում ամենաշատ խոսվում է ռուս խաղապաների այդ տարածքում ժամանակավոր գտնվելու մասին, եւ տարբեր կերպով ակնարկներ են արվում, որոնք ցույց են տալիս այն դժգոհությունը Ադրբեջանում առաջացած, որը պայմանավորված է ՌԴ կողմից նոր սպառազինության եւ Հայաստանի նոր սպառազինություն տրամադրելու եւ առհասարակ բանակի ռեֆորմներին, հա, որի մասին խոսում են այսօր իշխանությունները, աջակցելու հետ է կապված, կարծում եմ։ Ադրբեջանը շարունակում է զինվել, հա, իսրայելական զենքեր են տանում, կան նման տեղեկություններ եւ այլն եւ այլն։ Ի վերջո ում դեմ է ուղվելու այս անգամ այդ զենքերը, եւ արդյոք սա նշանակում է, որ նոր պատերազմի վտանգի առաջ ենք։ Ցանկացած զենք Ադրբեջանում հայտնվող միշտ ուղվելու է մեր դեմ, հենց միայն մեր դեմ, որովհետեւ եթե նայեք աշխարհագրությանը, ադրբեջանական հանրապետության հարավից սահմանակցում է Իրանի իսլամական հանրապետությանը, որի հետ պատերազմի գնալը խելահեղության է նման, նույնը հյուսիսում Ռուսաստանի դաշնությունն է, եւ արդեն դեպի արևմուտք հյուսիս արևմտյան հատվածում Վրաստան, որի հետ կարծես ունեն խնդիրներ, բայց չունեն վատ հարաբերություններ, եւ մնում է իրականում միայն Հայաստանի Հանրապետությունը, եւ մնում է նաեւ Արցախը, հետեւաբար ցանկացած զենք, որ հայտնվում է Ադրբեջանում, բնականաբար այդ զենքի հիմնական թիրախը կանգ եւ լինելու ենք հենց մենք, հետեւաբար մենք էլ մեր ռազմավարությունը եւ քաղաքականությունը պետք է մշակենք հենց այդ իրողությունը շատ օբյեկտիվ գնահատելով, ոչ չափազանցնելով, ոչ թերագնահատելով։ Ադրբեջանը ամենաբարձր մակարդակով խոսում է միջանցքի մասին, այն անվանելով Զանգեզուրի միջանցք եւ այլն եւ այլն։ Մենք պաշտոնապես հերքում ենք, բայց խոսում, այսպես ասած, ամենաակտիվորեն սահմանագծում եւ սահմանազատում իրականացնելու մասին։ Ի վերջո, սրանք զուտ, այսպես ասած, քաղաքական հայտարություններ են, թե սրա հիմքում հնարավոր է, որ լինի ինչ-որ փաստաթուղթ, պայմանավորվածություն, որը ի վերջո տրվելու է։ Դժվարանում եմ ասել, արդյոք կա ինչ-որ փաստաթուղթ, որից տեղյակ չի Հայաստանյան հանրությունը, նույնը վերաբերում է նաև Ադրբեջանին, որովհետև համենայն դեպս նաև այնտեղ չկա որևէ փաստ կապված այդ փաստաթղթի հետ, չի հանդիպում, բայց կարող են լինել ինչ-որ պայմանավորվածություններ, ընդ որում հիմնականում
Եռակոմ ենթադրաբար պայմանավորվածություններ են նոյեմբերի 9-ի փաստաթղթով եւ հայտարարության տեքստով եւ հունվարի 11-ի Մոսկվայի Եռակոմ հայտարարության Եռակոմ հանդիպման արդյունքներով եւ արկա հայտարարություններով պայմանավորված նորից գալիս ենք նույն խնդրին, որ կապված այդ միջանցք կոչվածի հետ Ադրբեջանը փորձելու է եւ փորձում է ստանալ առավելագույնը, ունենալ այդ կապող ճանապարհը հենց միջանցքի կարգավիճակով, պատահական չի, որ հայկական կողմը հայտարարում է ապաշրջափակում ճանապարհների, սա էլ այլ խնդիր է մտնել մանրամասների մեջ, թե իշքանով է վերջում դա դառնալու ապաշրջափակում, թե իրականում հակառակը նշանակելու է հենց Հայաստանի շրջափակում, հենց այդ ապաշրջափակում, իսկ ադրբեջանական կողմը անվանում է միջանցք։ Ինձ թվում է խնդիրը հենց այստեղ է, իրականում նոյեմբերի 9-ի տեքստում չկա միջանցք բառը, կա խոսք ապաշրջափակման մասին, բայց Ադրբեջանը հետևողականորեն ճանապարհ անվանում է միջանցք, փորձում համեմատել Լաչինի, Բերձորի միջանցքի հետ, որ եթե մենք ձեզ տալիս ենք միջանցք Արցախի հետ կապող, ապա սա էլ պետք է լինի միջանցքի կարգավիճակով, եւ անկարծում եմ ամբողջ բանակցությունները հիմնականում հենց այդ խնդրի նաև այդ խնդրի շուրջ են ընտանում։ Հիմա լինի միջանցքը, իսկ ինչ վերաբերում է կներեք, իսկ ինչ վերաբերում է սահմանազատման եւ սահմանագծման եւ սահմանազատման այդ խնդրին, այստեղ նորից իրենց սпасելիքը շատ պարզ է, սա թույլ պահանջում են, հա, երկու բան, սա ինչի համար են նախ պահանջում այդ պնդում սահմանազատման եւ սահմանագծման այդ խնդրի վրա, որովհետեւ զուգահեռաբար պահանջում են նաև Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, հետևաբար տարածքային ամբողջականության ճանաչում, որին պետք է արդեն հաջորդի այդ գործընթացը սահմանների զարգացման։ Այս դեպքում ինչպես հասկանալ այն, որ հայաստանյան իշխանությունները եւս շահագրգիռ են ակտիվացնել այդ սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքները, ինչի մասին կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց։ Ինձ թվում է հայաստանյան կողմը ենթադրում է, որ կարող է միայն սահմանափակել գործընթացը այդ սահմանների գծմամբ, բայց ադրբեջանական կողմի պահանջը, նորից կրկնեմ, զուգահեռաբար նաև Արցախի Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումն է, ինձ համար չգիտեմ, համենայն դեպս անգամ այդ սահմանազատման եւ սահմանագծման հարցում կան բազմաթիվ խնդիրներ, ինչու հիմա, երբ Հայաստանը ոչինչ ամենալավ վիճակում է գտնվում, ոչ բարբոք պայմաններում պատերազմից անմիջապես հետո, երբ ակնհայտ է, որ կրել ենք պարտություն, եւ ոչ ամենահարմար պահն է հիմա գնալու նմանատիպ գործընթացի, որը կարող է հա իրականում տևել տարիներ, բայց ինչու անել դա հիմա։ Ի վերջո նոյեմբերի 9-ի փաստաթղթում անգամ հայտարարության տեքստում չկա ոչինչ սահմանազատման մասին, եւ Ադրբեջանը կարողացավ հասնել այդ սահմանային սատրանքներով եւ առաջխաղացումներով այդ օրակարգի թելադրմանը, որը նորից, ինչպես ասացի ձեր հաղորդման սկզբում, նաեւ տեղավորվում է այն քաղաքականության մեջ, որը անվանում են հարցակողական դիվանագիտություն, հետին պլան մղել Արցախյան հիմնախնդիրը։ Այնուամենայնիվ հնարավոր է ինչ որ փուլում, հա, ասենք նույն այդ սահմանագծման եւ սահմանազատման շրջանակում Տավուշի սահմանամերձ որոշ գյուղեր, որոնք չգիտես ինչու անկլավներ է անվանում նաեւ հայաստանյան իշխանության որոշ ներկայացուցիչներ, դրանք տրվեն, դրա փոխարեն ստանան օրինակ Արցախշենը։ Իսկ այս փոխանակումը հնարավոր է, թե Ադրբեջանը այնինչ ունի, երբեք չի տալու։ Ես հասկացում եմ, որ իրականում այն իրավիճակում, որում է Ադրբեջանը, այսինքն հաղթողի կարգավիճակով պատրաստ է զիջելու որևէ բան, բայց անգամ եթե ձեր նշած տարածքների դիմաց զիջի Արցախշենը, Արցախշենում որևէ հայ, խիստ հասկացում եմ, որ վերաբնակվելու է, այն պարզ պատճառով, որ եթե նայեք քարտեզները ամբողջությամբ, անգամ գերեզմանոցները
եթե չեմ սխալվում, վանդալիզմի հա քաղաքականության արդյունքում վերածվել են, ոչնչացվել են, եւ մեծ հաշվով թշնամական այդ միջավայրում Հայաստանից կտրված չունենալով ուղիղ սահման Հայաստանի հետ, չեմ կարծում, որ առավել եւս այն քարոզի պայմաններում, որը տարվել է ադրբեջանական հանրապետությունում, հայատյացության այն մակարդակը, որ կա այդ երկրում, որևէ հայ Հայաստանի որևէ քաղաքացի գնալու է եւ վերաբնակվելու է կամ վերաբնակեցնելու է այդ տարածքը, ինձ թվում է պետք է դատարել այդ թեզը, անընդհատ կրկնելուց, թե եւ մենք ենք տալու եւ մեզ են տալու, ինք կարծիքով սխալ եւ անտեղի հայտարարություններ են, որոնք արվում են անգամ գործող կառավարության անդամների մակարդակում, ամբերանով։ Պարոն Տոնյան, ինչ նախադրյալներ կան, այսպես ասած, խաղաղության բանակցություններ սկսելու վերաբերյալ, ինչի մասին Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանը պատրաստ է։ Արդյոք պատրաստ է Ադրբեջանը խաղաղության բանակցություններ, թե խաղաղության հռչակագիր, որի մասին, խաղաղության պայմանագիր, որի մասին խոսում է անընդհատ Իլհամ Ալիևը, կարծում եմ դրա մասին։ Նիկոլ Փաշինյանը բանակցությունների մասին էր խոսում եւ ոչ պայմանագրի։ Համենայն դեպս ես իշխանով, որ ես եմ տեղյակ ադրբեջանական կողմը երկրի նախագահի բերանով անընդհատ հայտարարում է հենց պայմանագրի մասին, խաղաղության մեծ պայմանագիր Հայաստանի Հանրապետության հետ, եւ իդեպ հենց Հայաստանը տեղի ունեցած ընտրություններից անմիջապես հետո իր կատարած առաջին հայտարարության մեջ, եթե չեմ սխալվում, հենց առաջինները, առաջին ելույթում Իլհամ Ալիևը խոսում էր այդ հնարավորության մասին, որ Հայաստանը տեղի ունեցած ընտրություններից հետո կա նաև նմանատիպ հնարավորություն եւ ցանկալի կլինի, որ իրենք նմանատիպ ազդակներ ստանան։ Ինչ է ենթադրում այդ պայմանագիրը, որ Հայաստանը հրաժարվի ընդհանրապես Արցախից։ Բնականաբար հենց առաջինը ենթադրում է Ադրբեջանի առաջին կետը, ենթադրելու է Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, միջանցք եւ այլն։ Պարոն Տոնյան, այս իրավիճակում ինչ դերակատարություն ունի Իրանը, հա, մենք տեսնում ենք, որ իրենք բոլորովին անտարբեր չեն, վերջերս դեսպանը հայտնվեց Սյունիքի սահմաններին, Նիկոլ Փաշինյանը իր առաջին պաշտոնական այցը կատարեց Իրան, արդյոք սա նշանակում է, որ Իրանի դերակատարությունը այս հարցում լինելու է ինչ-որ առումով վճռորոշ։ Եթե ես չեմ սխալվում, դեսպանի այցը տեղի ունեցել ոչ թե Սյունիք, այլ Գեղարքունիքի հատված, այսինքն հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատված, եւ ոչ թե Սյունիք, իշքանել սպասելի էր, որ կարող է այցը լինել հենց Սյունիքի հատված, հաշվի առնելով, որ հենց Սյունիկով ենք սահմանակցում մենք, այսինքն սահմանակից առաջին մարզը Իրանի Իսլամական Հանրապետության այդ Սյունիքն է, եւ բնականաբար հենց այդ հատվածը պետք է հատկապես հետաքրքրի Իրանի Իսլամական Հանրապետությանը, բայց այցը դեպի Գեղարքունիք փաստորեն ցույց է տալիս, որ Իրանի հետաքրքրության տիրույթում ոչ միայն Սյունիքի հատվածն է, այլ նաև մյուս հատվածները հայ-ադրբեջանական սահմանի, եւ կարծում եմ անգամ այդ ընտրությունը պատահական չի, որ այցը տեղի ունեցել ոչ թե Սյունիք, այլ հենց Գեղարքունիքի հատված։ Ինչ վերաբերում է Իրանի դերակատարությանը, Իրանում գիտեք նույնպես տեղի են ունեցել նախագահական ընտրություններ, Հայաստանում տեղի ունեցած խորհրդանական ընտրություններից ընդամենը 2 օր առաջ, հունիսի 18-ին, եւ մարդիկ, ովքեր եկել են Իրանում իշխանության, ներկայացնում են հիմնականում պահպանողական թևը եւ իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը, դրան մերձ քաղաքական շրջանակները, իսկ պատմությունը ցույց է տալիս, որ նմանատիպ իշխանության պայմաններում, երբ Իրանի Իսլամական Հանրապետությունում իշխանության են պահպանողականները, որպես կանոն մշտապես լարված են լինում Իրան-ադրբեջանական հարաբերությունները, եւ կարծես մենք այս պահին արդեն իսկականատես ենք նման լարվածության տեղի ունեցել նոտայի, բողոքի նոտայի հանձնում Ադրբեջանում Իրանի դեսպանին, Մուսավին, բացի այդ, կարծես վերջին 2-3 օրերին համացանցում անընդհատ տարբեր խողովակներով շրջանառվում է ապատեղեկատվություն, որ տեղի ունեցել նաև Իրանում
Ադրբեջանի դեսպանին Բողոքինոտայի հանձնում, իհարկե սա կարող է լինել նաև ապատերեկատվություն, հաստատված տեղեկություն չի, բայց ամեն դեպքում շրջանառող ռեսուրսները կարծես կապված են նաև Իրանի Իսլամական Հանրապետության հետ, սա կարող է լինել նախազգուշացում, կարող է լինել այլ նպատակով արված, բայց ընդհանուր առմամբ փաստ է, որ հենց Ադրբեջանում Իրանի դեսպանին հանձնվել է Բողոքին նոտը, բացի այդ բարձր է մնում հակաիրանական տրամադրությունները ադրբեջանական հանրության շրջանում, կարծես և Թուրքիայից և Ադրբեջանի իշխանական տարբեր շրջանակներից հակաիրանական տրամադրություններ են բորբոքվում, ալիքներ են ուղղում, և ինձ թվում է, ենթադրում եմ, որ առաջիկայում այդ լարվածությունը պահպանվելու է Իրանի և Ադրբեջանի միջև առկա։ Բնականաբար սա, եթե չասեմ ձեր ասած եզրով, վճռորոշ նշանակություն ունի, բայց այնուամենայնիվ կարող է ունենալ դրական ազդեցություն Իրանի մասնակցության առումով և առհասարակ առնվազն չեզոքություն պահպանելու կամ գուցե շատ ավելի բարձր մասնակցություն ունենալու այս խնդրում, հայ-ադրբեջանական այս խնդիրներում, և հանդես բերել անգամ որոշակիորեն մեզ համար ավելի օգտակար դիրքորոշում։ Ինչ պետք է անի դրա համար Հայաստանը, հայ-իրանական հարաբերությունների այսօրվա իրավիճակ արդյոք բավարար է նրա համար, որ վաղը մյուսօր անհրաժեշտության դեպքում կարողանանք ենվելալ Իրանի վրա, թե այն պետք է, չգիտեմ, ինչ-որ նոր ազդակներ հաղորդել այս հարաբերություններին։ Օրինակ, Իսրայելի դեսպանը վերջերս Հայաստանը ոչ միայն հետ կանչեց, այլև նա իր պաշտոնավարումն ավարտեց, գուցե ընդհանրապես պետք է այլևս դեսպան չնշանակել, ինչ գիտենք, որ բավական ցավոտ է ընդունվում Իրանի կողմից։ Եթե մի կողմ թողնենք դա, ամենայն դեպս կորոշեն, ինձ թվում է, արտաքին գերատեսչության պատասխանատուները, ես կդժվարանամ այս պահին գնահատել, բայց արձանագրենք, որ բնականաբար Իրանի համար ցանկալի չի, ուղղակի խնդիրն այն է, որ Հայաստանը առաջնորդվում է իր շահերով, ուղղակի պետք է կարողանալ ճիշտ գնահատել, թե ինչ դա բխում հենց Հայաստանի շահերից, և փորձել կշռել հասկանալու համար, թե իշկանով է դա պետք մեզ, թե զուտ միայն այս համատեքստում պետք է կարողանալ խնդիրը գնահատել, մեզ համար առաջնահերթ բնականաբար Հայաստանի Հանրապետության շահն է, և ոչ թե այն, թե ինչ են մտածում կամ կմտածեն Իրանում, ուղղակի նորից են կրկնում, անգամ հենց այդ համատեքստում խնդիրը դիտարկելուց պետք է հասկանալ իշկանով է դա պետք կարողանալ ճիշտ կշռել և ճիշտ բալանսավորել այդ առումով։ Ես կարծում եմ, Հայաստանը պետք է ավելի ակտիվացնի իր համագործակցությունը Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ավելի մեծացնի տնտեսական համագործակցությունը, իսկ դրա համար կան որոշակի կարծում եմ նպաստավոր պայմաններ, հաշվի առնելով, որ Իրանը շահագրգռված է մեծացնել իր տնտեսական ներկայությունը Հարավկովկասյան Հանրապետություններում, այդ թվում և հատկապես Հայաստանի Հանրապետությունում, մենք պարբերաբար տեսնում ենք նմանատիպ քննարկումներ, նմանատիպ հայտարարություններ, և սա տեղավորվում է նաև ընդհանուր առմամբ այն տնտեսական քաղաքականության ծիրում, որը որտեղ է մոտ 10 տարի առաջ Իրանի Իսլամական Հանրապետությունը, և կարծում եմ հիմա էլ շարունակվում է մեծացնել արտահանումների քանակը, նաև մեծացնել իր տնտեսական ներուժը հարևան երկրներում, խոսքը վերաբերում է ոչ միայն արտահանման, այլ նաև արտադրական և արդյունաբերական ներկայությանը, կարծում եմ բավական լավ պայմաններ են հիմա այս առումով, իսկ տնտեսական ներկայության մեծացումը տալիս է լծակ նաև քեզ այդ պետության հետ հարաբերություններում, ընդ որում նաև քաղաքական մակարդակում որոշակի առավելություններ կարելի է ստանալ, որոշակի օգուտներ կարելի է քաղել, կամ այդ պարագայում, եթե դու ունես տվյալ երկրի տնտեսական ներկայություն քո տարածքում, բացի այդ կարևոր է նաև այսքան տարիներ խոսվող, բայց ամենայն դեպս դեռևս կյանքի չկոչված հյուսիս հարավի վերջով
ակտիվացնել նաև բանակցությունները, կարծում եմ այդ համատեքստում հյուսիս հարավ ճանապարհը ունի ոչ միայն տնտեսական նշանակություն, այլ նաև քաղաքական, աշխարհաքաղաքական եւ ստեղծված իրավիճակում կարծում եմ առավել քան երբևէ հիմա ակնհայտ է, թե ինչպիսի քաղաքական եւ անվտանգային կշիռ կարող է ունենալ մեզ համար այդ ճանապարհի անցկացումը։ Պարոն Տոնոյան, Պարսի ծոծ օրինակ դեպի Եվրոպա հենց Հայաստանի Հանրապետության տարածքով, սա միայն տնտեսական ծրագիր չէ, այլ նաև անվտանգության ապահովման տվյալ ճանապարհի եւ տվյալ հատվածի, իսկ ագրեսիան ադրբեջանական եւ սադրանքները օրինակ այս օրերին տեղի են ունենում հենց այդ հատվածներում, որոշակի նոր շերտ է, նոր զսպաշապիկ է, անվտանգության պաշտպանության, անվտանգության ապահովման նոր գոտի է։ Պարոն Տոնոյան, պատերազմից գրեթե 1 տարի անցել, մենք դեռ գտնվում ենք այդ պատերազմական շրջապտույտում, հա, ի վերջո որն է ապագան եւ ինչին պետք է պատրաստել հանրությանը, խաղաղության, նոր պատերազմի, ինքնապաշտպանության, ի՞նչ է մեզ սպասում ի վերջո աշնանը, որը կանխատեսումներ կան, որ բավական թեժ է լինելու։ Այս թվում է, սա հայտնի արդեն ճշմարտություն է եւ բազմիցս հազար անգամ ասված եւ կրկնված, որ խաղաղությունը պետք է պարտադրել, իսկ նմանատիպ իրավիճակում, որում մենք ենք գտնվում, իրոք կարող է լինել խաղաղություն միայն պարտադրանքով։ Իզորում ենք այդ պարտադրանքը, ինչպես տեսնում եք, քաղաքական լուծում, որի մասին խոսում են, կարող է լինել, բայց չափազանց ծանր գնով, չափազանց ծանր պայմաններով մեզ համար, դա նշանակում է օրինակ այն խաղաղությունը, որի մասին խոսում են եւ որի տևողության ժամանակն էլ ի վերջո հայտնի չի, երկարաժամկետ կլինի նման խաղաղությունը, թե խիստ կարճաժամկետ, այնինչ առաջարկում է Ադրբեջանը, այսինքն այն խաղաղության գինը, որը իրենք են գնահատում, Արցախից հրաժարումն է, այսինքն Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, չգիտեմ, ձեր նշած անկլավային տարածքների վերադարձ եւ այլն, իսկ այդ խաղաղությունը, այդ գնով տրված խաղաղությունը, չեմ կարծում, որ երկար է տևելու անգամ այդ գնով տրված խաղաղությունը, բայց այնուամենայնիվ պետք է նաեւ այստեղ օբյեկտիվ լինել եւ հասկանալ, որ Հայաստանի Հանրապետությունը խնդիր ունի որոշակիորեն ժամանակ շահելու, բանակը վերազինելու, բանակը մեր անվտանգության փաստացի միակ երաշխավորն է եւ պատերազմից հետո, նմանատիպ պատերազմից հետո բանակի վերազինումը եւ բարեփոխումները ընդհանուր առմամբ մեկօրյա կամ մեկամսյա գործընթաց չեն եւ նաեւ այս համատեքստում էլ պետք է խնդիրը հասկանալ, որ մեզ պետք է որոշակի ժամանակ այնուամենայնիվ այդ գործընթացը սկսելու եւ ապահովելու այդ ժամանակը մեզ, թե ամեն դեպքում թշնամինչի սպասելու։ Իրադարձությունները ցույց են տրվում, որ թշնամին անում է ամեն ինչ այդ ժամանակը չտալու համար, եւ սահմանային սադրանքները եւ բարոյահոգեբանական նմանատիպ վիճակը, այսինքն անկումը կայուն պահելու համար արվող քայլերը, տեսնում եք, որ պարբերական եւ շարունակական բնույթ ունեն եւ բնականաբար իրենք շատ լավ հասկանում են, որ իրենց համար հիմա նպաստավոր է պահը եւ ժամանակը, խնդիրը վերջնական լուծելու, Հայաստանին թույլ չտալու ոտքի կանգնել եւ իրենց քայլերը ուղղված են դրան, խնդիրը այն է, թե ինչպես ենք մենք դիմակայում եւ ինչ ենք պատրաստվում անել այս իրավիճակից դուրս գալու համար։ Պարոն Տոնոյան, այս շրջանում ամեն ինչի մասին խոսվում է, բացի գերիներից, ի վերջո այս հարցը ինչ լուծում է ունենալու, թե նրանք ելի ինչ որ փուլում օգտագործվելու են, ինչ որ բանի դիմաց, այսպես ասած, փոխանակվելու համար։ Բնականաբար փորձեն օգտագործել, չգիտեմ, անկեղծ ասած, կդժվարանամ պատասխանել ձեր հարցին, եթե կհիշեք, մի շրջան կար, որ գերիների հարցով կար միջազգային ճնշում, գոնե տարբեր երկրների, տարբեր միջազգային կառույցների հայտարարությունների մակարդակով, հիմա կարծես
իշկանով ես եմ հետևում կամ հասնում հետևել, կարծես այդ ճնշումը չկա, կամ եթե կա ավելի թույլ է, այնքան թույլ, որ համենայն դեպս օրինակ անտեսանելի է սովորական քաղաքացու համար, Ադրբեջանը կփորձի իհարկե բնականաբար արջևում լինելու են բանակցություններ, լինելու են տարբեր խնդիրների քննարկումներ, սկսած այդ խաղաղության բանակցություն կամ խաղաղության պայմանագրի բանակցություն կոչեցյալից մինչև սահմանազատման, սահմանագծման տարբեր խնդիրներ, եւ այդան բնականաբար կփորձի օգտագործել այդ խնդիրը։ Եթե ուշադիր եք եղել իր վերջին հայտարարությունում, օրինակ Իլամ Ալիևը ակնարկեց, որ իբր Հայաստանի տված քարտեզները ականապատման տարածքների ճիշտ են դուրս եկել միայն 25%-ով, կարծում եմ, իսկ դուք գիտեք ինչի դիմաց տրվեցին այդ քարտեզները, ակնարկ կա այդտեղ նաև առանց որ հաջորդ ավելի ճշգրիտ քարտեզներ ստանալու ակնկալիք ունեն, քարտեզներ ստանալու եւ առհասարակ նաեւ այդ տարբերակով կասկածի տակ դնելու մյուսներին, եթե գիտեք ամբողջությամբ դերտրված չեն այդ քարտեզները եւ եթե կարող էր օրինակ քննարկվել այդ խնդիրը, կարծում եմ ակնհայտ ակնարկ կար, որ այդ քարտեզներն անգամ չեն համապատասխանել, չգիտեմ, ճշգրիտ չեն եղել եւ ճիշտ են դուրս եկել միայն 25%-ով եւ այլն։ Դե բնականաբար շնորհակալություն չէրել հատնելու այդ քարտեզների համար։ Հարցի կարծում եմ, այո, մակարդակում պետք է, շրջանակում պետք է դիտարկել այդ հայտարարությունը, չմտնենք մանրամասների մեջ, բայց կարծում եմ հենց կապ ունի ուղիղ այդ հարցի հետ նաև։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։